Ժողակատի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Երևանի մշակութային կյանքը նախորդ շաբաթ սովորականից տարբեր էր։ Մեր քաղաքի հյուրերը Էստոնիայից եւ Օդեսայից մշակութային մեծ պատվիրակություններ էին։ Բոլորը գալիս են Երևան, ծրագիրը բավական հագեցած ու հետաքրքիր էր։ Ցուցահանդեսներ, ներկայացումներ, գրական երեկոներ ու համերգներ։ Այդ ամենի մասին եւ ոչ միայն կպատմենք մեր այսօրվա թողարկման ընթացքում։ Ժպիտ պարգևեր եւ արձականքը մեկ անգամ չէ, որ կգտնես։ Սրանք Միխայիլ Ժվանեցկու խոսքերն են։ Այս անգամ երգիծաբանը ժպիտ պարգևեց իր հայ հանդիսատեսին։ Միխայիլ Ժվանեցկին Ռուսաստանի Դաշնության եւ Ուկրաինայի ժողովրդական արտիստ է։ Նրա երգիծանքի թիրախն են մարդկային թերություններն ու հասարակության արատները։ 120 րոպե Ժվանեցկու հետ այս խորագիրն էր գրում երգիծաբանի ելույթը։ Այս ծրագիրն առաջին անգամ հենց Երևանում ներկայացվեց։ Միխայիլ Ժվանեցկին հումորի միջոցով բարձրաձայնում է ճշմարտությունը։ Միաժամանակ ծիծաղի րոպեներ պարգևելով հանդիսատեսին արդեն երկար տարիներ։ Երգիծաբանը Ռուսաստանի Դաշնության եւ Ուկրաինայի ժողովրդական արտիստ է։ Նրա բոլոր ելույթներում առկա էր ծննդավայր Օդեսային բնորոշ հումորը։ Միխայիլ Ժվանեցկու յուրաքանչյուր ելույթ ապշեցնում է անկեղծության մակարդակով։ Իմ տաղանդը գեներս են ու մի քիչ էլ սովետական իշխանությունը, այսինքն հոգուց եկած բողոքը կյանքի դեմ ու տաղանդի գեները։ Դրա համար էլ ես ուղղակի հավատում եմ մարդկանց, որոնք ինձ շրջապատում են, որոնք ծափահարում են, նշանակում է հասկանում են, ուրեմն տաղանդ ունեմ, ասում է երգիծաբանը։ Ուրախ եմ, որ աշխարհով մեկ սփռված հայերն էլ հրեաների պես ունեն իրենց հայրենիքը։ Դուք ապրում եք այստեղ, այս վայրում, այս քաղաքը հիասքանչ չէ, քարը նույնպես։ Ձեր Հայաստանում ապրող հայերի աշխատասիրությունն էլ է քարը։ Այստեղ ամեն ինչ քարից է արված, շատ դժվար աշխատանք է ամեն ինչ քարից անելը։ Եվ ահա մաշված պորտֆելը ձեռքին երգիծաբանը մտնում է Արամ Խաչատրյանի անվան համերգասրահ։ Պորտֆելի մեջ մի ամբողջ 120 րոպե է, նոր ծրագիր, նոր ստեղծագործություններ, որոնք առաջին անգամ հնչում են հենց Երևանում։ Ծրագիրն այդպես էլ կոչվում է, 120 րոպե Ժվանեցկու հետ։ Դիմում եմ տեսախցիկներով մարդկանց, 2 րոպեից ավելի նկարահանել չի կարելի, շատ գաղտնի բաներ պիտի ասեմ հայ հանդիսատեսին, ասում է երգիծաբանը։ Իսկ ողջ ելույթի ընթացքում Ժվանեցկին անկեղծորեն շեշտում է, ինչ լավ է, որ եկա Երևան։ Երգիծաբանի խոսքով ոչ բոլորն են հասկանում հումորը, բայց հավանաբար այն շատ մոտ է հայկականին, քանի որ ծիծաղն ու ծափահարությունները դահլիճում չէին դադարում։ Չգիտեմ ինչու, կարծում էի, որ Երևանում ռուսերեն ավելի վատ գիտեն, քան Թբիլիսիում։ Սկզբում արագ սկսեցի, հետո տեմպը ստանդաղացրի ու գտա ռեզոնանսը, ու ամեն ինչ ստացվեց, ինչպես մենք ուզում էինք, ես ու հանդիսատեսս։ Ելույթից հետո երգիծաբանն ասաց. «Պատրաստ եմ ամեն ինչ տալ նման ընդունելության նման հանդիսատեսի համար, որին ես այստեղ հանդիպեցի, այստեղ փոխադարձ պաշտամունքի մտնոլորտ է»։ Մարինե Քոչարյան, Մեսրո Պավետիսյան, Մշակութային ազդագիր։ Երևանում հայտնի ռուս գրող, լրագրող Սերգեյ Դովլաթովին նվիրված օրը հագեցած էր բազմաթիվ միջոցառումներով։ Էստոնիայից եւ Ռուսաստանից եկել էին նրա ընկերները, ընթերցողները, երկրպագուները։ Գլոր սեղանի շուրջ Սերգեյ Դովլաթովի մտերիմները պատմեցին իրենց հուշերը, իսկ Նայիրի կինոթատրոնում գրողի մասին 2 ֆիլմ ցուցադրվեց։ Քրիստինե Դավիդյանցի եւ Ռոման Լեբերովի ֆիլմերն առաջին անգամ էին ներկայացվում Երևանյան հանդիսատեսին։ Սերգեյ Դովլաթովին նվիրված օրը բացվեց գլոր սեղանով։ Պետհամասարանի ռուսբանասիրության ֆակուլտետում հավաքվել էին Սերգեյ Դովլաթովի ընթերցողները, երկրպագուները, արտասահմանից եկած ընկերները։ Գրականագետ Անդրեյ Արիևը եւ դրամատուրգ Ելենա Սկուլսկայան պատմում էին իրենց ընկերոջից, հիշում դեպքեր, ժխտում կամ հաստատում Դովլաթովին վերաբերող տարբեր փաստեր ու տվյալներ։ Մեր ընկերախմբում մարդիկ էին, ովքեր տիրապետում էին բանավոր ժանրերին, քանի որ չէինք կարողանում հրապարակվել, նույնիսկ ընկերանում էինք կյանքը տեքստի վերածելու ունակության սկզբունքով։ Աննշանն ու գորշը պատմվում էր վառ, փայլուն, ծիծաղելի, ողբերգական ու հուզիչ, նման բաներ պատմող կամ լսող մարդիկ էին հավաքվում այդ միջավայրում։ Դովլաթովի ընկերները համակարծիք են, ինչքան էլ համարձակուսուր են նրա պատմվածքները, նույնքան հուզիչ ու անմիջական էին նրա կառուցած մարդկային հարաբերությունները, նա երբեք չի նեղացրել անպաշտպան որևէ մեկին։ Առաջին անգամ Երևանում ցուցադրվեցին ֆիլմեր, որոնց հեղինակները տարբեր կերպ ներկայացնում են Սերգեյ Դովլաթով մարդուն և գրողին։ Ինտիմ քաղաք դոկումենտալ ֆիլմը նկարահանվել է 2003 թվականին Տալինում։
որտեղ մոտ 3 տարի ապրել եւ աշխատել է Սերգեյ Դովլաթովը։ Սովետական Էստոնիա եւ Երեկոյան Տալին թերթերի թղթակիցը գրում էր պատմություններ, որոնք ոչ ոք չէր տպագրում։ Հենց Տալինյան նոթերից է ծնվել կոմպրոմիս շարքը, որի հերոսները իրական մարդիկ էին Դովլաթովյան շրջապատից գրեթե միշտ նշված իրական անուններով։ Այդ պատճառով էլ այն հաճախ ընկալվում էր որպես իրական դեպքերի իրական շարադրանք։ Մենք մեզ համար բացահայտեցինք կոմպրոմիսի իրական ֆոնը, հավաքեցինք բոլորին, ովքեր կերպարների նախատիպերն են եղել, և փորձեցինք հետաքննել, թե ինչպես է հորինվածքը դարձել ճշմարտություն։ Пожелательно знать, что характеризует собой эти птицы. Они летают. Чего это они у вас летают? Գրված է Սերգեյ Դովլաթովի կողմից, այսպես էր կոչվում Ռոման Լիբերովի 2 տարի առաջ նկարահանած վավերագրական անիմացիոն ֆիլմը։ Կադրից դուրս հնչող լայնը առաջին դեմքով կարդում է Դովլաթովի պատմվածքներից հատվածներ, որոնք իմաստային ու ժամանակագրական հետևողականությամբ միավորում են կեսագրական տեղեկություններ, գրողի ապրումներն ու մտորումները։ Ֆիլմը Հայաստանում առաջին անգամ էր ցուցադրվում։ Դովլաթովի օրը երկար սպասված իրադարձություն է Երևանում։ Բոլորս գիտենք նրա հայկական ծագման մասին, բայց սիրում ենք ոչ միայն դրա համար։ Մեզ շատ հարազատ է նրա հումորի զգացումը և լավատեսությունը։ Նա ինքն էլ իր մասին ասում էր, որ ռուս է մասնագիտությամբ։ Նման գրողները համընդհանուր արժեքներ են քարոզում, բարձրացնում տարբեր ժողովուրդներին հարազատ թեմաներ։ Սերգեյ Դովլաթովը երբեք չի եղել Հայաստանում, ստիպողաբար լքել է Ռուսաստանը, կյանքի վերջն անցկացնելով Միացյալ Նահանգներում որպես էմիգրանտ գրող։ Նրա գործերն առաջին անգամ տպագրել են ամերիկյան հեղինակավոր պարբերականները և տպագրատները։ Հունիսի 13-ին մի ամբողջ օր նրա մասին խոսեցին ու պատմեցին Երևանում, այն հայրենիքում, ուր նա երազում էր վերադառնալ կամ որպես կենդանի մարդ, կամ որպես կենդանի գրող։ Հերմինե Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանը մասնակցել է աշխարհի խոշորագույն մշակութային միջոցառումներից մեկին՝ Վենետիկի ժամանակակից արվեստի բիենալեին։ Մեր երկիրը ներկայացրել է Արարատ Սարգսյանը, Տղա Դավիթ և Աղջիկ Խանդութի հեքիաթը պատումով։ Հեղինակը համադրել է էպոսի պատկերներով կավե տախտակները, բանավոր խոսքով պատմությունը և կենդանի շփումը։ Հայաստանի ներկայացուցիչները վերադարձել են Վենետիկից, բայց այս ամենը ներկայացնող տեսահոլովակը շարունակելու է ցուցադրվել բիենալեի շրջանակում մինչև նոյեմբեր։ 2013-ին 55-րդ անգամ Վենետիկում մեկտեղվեցին ժամանակակից արվեստի սիրահարները։ Բիենալեն պաշտոնապես բացվեց հունիսի 1-ին և կշարունակվի մինչև նոյեմբերի 24-ը։ Մասնակցում է 150 նկարիչ և 88 ազգային տաղավար։ Հայաստանի պատվիրակությունը մասնակցեց ժամանակակից արվեստի համաշխարային հեղինակավոր այդ ստուգատեսին ու վերադարձավ։ Վենետիկի բիենալեում սովորաբար ցուցադրվում են գեղարվեստական մտածողության ամենավերջին միտումներն ու դրսևորումները, սակայն 2013-ի բիենալեի հիմնական գաղափարախոսությունն անցյալի և ներկայի, ավանդույթի ու մոդեռնի համակցումներ։ Մեր տաղավարը ներկայացվել է հայկական Սուրբ Ղազար կղզում։ Հայաստանը ներկայացրել է Արարատ Սարգսյանի «Տղա Դավիթ» և «Աղջիկ Խանդութի» հեքիաթը։ Արարատ Սարգսյանի նախագիծը ինտերակտիվ բնույթ ունի։ Հանդիսատեսը մասնակցում է կավե տախտակների ստեղծմանը։ Տաճվածքները մեր էպոսի պատկերագրություններով են։ Հեղինակը բանավոր խոսքով, բարբարով ներկայացնում է Սասունցի Դավթի պատմությունը, հանդիսատեսի հետ զրուցելով պատրաստում այդ թեմայով ստեղծագործական նմուշներ։ Մասնակիցներն այդ նմուշները կարող են տանել իրենց հետ, սփռելով մեր ազգային էպոսի բեկորները։ Տղա Դավիթ և Աղջիկ Խանդութի պատումի տեսահոլովակը անընդմեջ ցուցադրվել է հիմնական մեծ տաղավարներում, մշակութային հասարակական կենտրոններում։ Մշակույթի նախարարությունում վենետիկյան տպավորությունները կիսեցին հեղինակը, նկարիչ Արարատ Սարգսյանը, նախագծի համակարգող Արման Գրիգորյանը, նախարարության ժամանակակից արվեստի վարչության պետ Սեյրանուհի Գեղամյանը։ Իրազեկ մարդիկ մեզ ասեցին, որ մենք առաջին անգամ Հայաստանի տաղավարը հայտնվեց առաջապահ խմբում, և մեծ քննարկումներ եղան, և դա շատ կարևոր էր և զարմանալի մեր համար, որովհետև ժյուրիի համար մեկ է, դու իշքանս փող ծախսում, ուզում ես մի միլիոն ծախսի, ուզում ես մի դոլար, կարևորը դու արվեստի արդյունք ուրիշը։ Պատվիրակության անդամների վկայությամբ Հայաստանի տաղավարը հետաքրքրություն է առաջացրել։ 50 րոպեն մեկ Սուրբ Ղազար ուղևորվող նավը շատ զբոսաշրջիկների է տարել հայկական կղզի, մի վայր, ուր գործում է տպագրական հնագույն մեքենաների թանգարան։ Եվ Արարատ Սարգսյանի ինքնաշեն տպագրական սարքը դառնում է թանգարանի ցուցադրության շարունակությունը։
Բիենալեի ժյուրին ոսկե առյուծ մրցանակի արժանացրել Անգոլայի տաղավարին։ Մրցանակներ են հանձնվել լավագույն հանրագիտարանային պալատ նախագծի հաղթողին, երիտասարդ ու վաստակավոր մասնակիցներին։ Ըստ Արարատ Սարգսյանի, Վենետիկի բիենալեին մասնակցության գլխավոր խնդիրն է տեսնել, թե ինչ է կատարվում արտասահմանում ժամանակակից արվեստի ոլորտում և մտածել մեր անելիքների մասին։ Արարատ Սարգսյանի խոսքով շատ երկրների ներկայացուցիչներ կարողանում են վարպետորեն մատուցել ստեղծածը, Հայաստանում չկան կամ քիչ են արվեստի համադրողները, դրանով զբաղվում են նույն ստեղծագործողները։ Համադրողի ցուցահանդես, որ մեկը գաղափար ունենա, համադրի նկարիչների մի գաղափար մեջ տեղբեր, այդ գաղափարը փորձի աշխարհին ասել, թե Հայաստանում ինչ են մտածում, շատ քիչ են, կան նախապայմաններ, բայց դժվար է, որովհետև պահանջարկ չունենք։ 1895-ին հիմնադրված Վենետիկի միջազգային գեղարվեստական ցուցահանդեսը շատ անվանի ստեղծագործողների է մեկտեղել։ Այս նախագծին ժամանակին մասնակցել է նաև Մարտիրոս Սարյանը։ Աննա Թամրազյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Ամեն տարի ամռանը Հայաստանի երիտասարդ գրողները հավաքվում են Ծաղկաձորի գրողների տանը, միասին քննարկելու գրականության արդիական խնդիրները, ընթերցելու միմյանց ստեղծագործությունները։ Երորյա այդ գրական հավաքներին արդեն 2 տարի է միանում են նաև երիտասարդ ստեղծագործողներ այլ երկրներից։ Այս տարի մեր գրողներին միացել են նաև Վրաստանի և Էստոնիայի իրենց գրչակից բարեկամները։ Ինչպես է անցել հավաքը, ինչ հարցեր են քննարկվել, այս ամենի մասին մեր հաջորդ տեսանյութում։ Երիտասարդ գրողների արդեն ավանդական դարձած Ծաղկաձորյան հավաքները յուրաքանչյուր տարի ավելի մտերիմ են դարձնում նրանց։ Համախմբում օգնում հասկանալու իրականում ինչն է մնայուն գրականության մեջ, որ խնդիրներն են առավել կարևոր։ Գրողների միության երիտասարդական բաժանմունքի նախագահ գրաքննադատ Արքմենիկ Նիկողոսյանն ուրախությամբ է նկատում, որ տարիներ առաջ նույն այս սրահում ծնված մտահղացումները այսօր իրականություն են դարձել, թեպետ այն ժամանակ դրանք բավական հավակնոտ էին թվում։ Երիտասարդ առանձին ստեղծագործող տղաները, աղջիկները այս խորհրդակցությունների արդյունքում միասնացան, ձեռքեր հիմնեցին, հանդեսներ հիմնեցին, հետո կայքեր հիմնեցին, գրական դաշտը կարող եմ ասել, որ կայացավ, և այսօր տպագրվող գրքերի մեծամասնությունը կարող եմ ասել, որ այստեղ են ծնվել։ Այս տարի երրորդ խորհրդաժողովին հրավիրվել էին երիտասարդ գրողներ Վրաստանից և Էստոնիայից։ Ըստ կազմակերպիչների, այլ ազգի գրողների հետ շփումները մեր երիտասարդ ստեղծագործողներին օգնում են ազատագրվել բարդություններից և համոզվել, որ իրենց ստեղծագործությունները համարձակորեն կարող են ներկայացնել նաև արտերկրում։ Էստոնացի բանաստեղծուհի Սվետա Գրիգորևան մեր գրականությանը դեռևս նոր պիտի ծանոթանա, պատմում է իրենց մասին։ Երիտասարդներն ավելի շատ իրենց մասին են գրում, երիտասարդության խնդիրների մասին։ Ինձ հետաքրքրում են ռուս-էստոնական հարաբերությունները, հիմնականում այդ մասին եմ գրում, սոցիալ քննադատական բանաստեղծություններ։ Ի տարբերություն Սվետայի, վրացի Նիկա Քվրիվիշվիլին առաջին անգամ չէ Հայաստանում։ Նա արդեն այս խորհրդակցություններից ունեցած ձեռքբերումների մասին է խոսում։ Այսպիսի միջոցառումները մեզ հնարավորություն են տալիս ավելի շատ մտածելու, ինչպես գծի վրա մնալ, գրել ասենք ոչ միայն վրացի ընթերցողի համար, այլև բոլորի։ Սակայն այստեղ անցկացվող վարպետության դասերն ինձ ոչ միայն գրել են սովորեցնում, այլև ապրել։ Խորհրդաժողովի մասնակիցները պաշտոնական ծրագրից բացի կարևորում են նաև անմիջական շփումները, գրական ընթերցումները սուրճի սեղանի շուրջ, բանավեճերն ու անգամ խաղերը։ Այդ ամենը ոչ միայն նպաստում է միմյանց լավ ճանաչելուն, այլև ստեղծագործական նոր ներշնչումների առիթ է դառնում։ Նշան Աբասյան, Գևորգ Ավակյան, Մշակութային ազդագիր։ Հունիսի 12-ին առաջին անգամ Երևանում բացվեց հանրահայտ նկարիչ Յուրի Գորբաչովի ցուցահանդեսը։ Ներկայացված 50 աշխատանքի մեծ մասը ցուցադրվել է աշխարհի նշանավոր թանգարաններում և պատկերասրահներում։ Որոշ գործեր առաջին անգամ են ցուցադրվում։ Ռուսական ցակմամբ ամերիկացի նկարիչը նաև հայ վարպետներից է սովորել։ Յուրի Գորբաչովը արմատներով Ռուսաստանից է, Օդեսայի և հայ գեղանկարչական դպրոցի ներկայացուցիչ է։ Իր ազգային պատկանելության վերաբերյալ հարցին այսպես պատասխանեց նկարիչ Գորբաչովը. Նա ծնվել է Պետերբուրգի մերձակայքում, 20 տարուց ավելի ապրել Օդեսայում, 1991-ից ապրում և աշխատում է Նյու Յորքում։ Այսօր նրա ստեղծագործությունները գտնվում են մոտ 20 հեղինակավոր հավաքածուներում, ցուցադրվում Լուվրում, Էրմիտաժում, Կրեմլում և Սպիտակ տանը։ Նախկին ԽՍՀՄ-ում նրան գիտեին որպես խեցեգործ։ Միացյալ Նահանգներում Յուրի Գորբաչովը որոշեց միայն նկարել, սակայն այնպես, ինչպես մինչ այդ ոչ ոք չէր նկարել։ Նա ստեղծեց գեղանկարչական իր տեխնիկան՝ կտավի վրա օգտագործելով մետաղներ, ոսկի, բրոնզ, պղինձ, հատուկ լաքեր և էմալներ, ներկապնակից գրեթե ամբողջությամբ հանելով սև գույնը։
Խեցե գործական փորձը գիտակցաբար տարածեցի գեղանկարչության վրա։ Աշխարհում չկա մեկ այլ նկարիչ, որ համատեղի այդ տեխնիկան գեղանկարչության հետ։ Ինձ համար ամենամեծ գնահատականն է, երբ ասում են, որ աշխատանքներս ճանաչվող են։ Ուզում եմ, որ դրանք միավորեն մարդկանց։ Մի մասն ընկալում է, շատերը ոչ, բայց անտարբեր չի մնում ոչ ոք։ Նրան հրավիրում են ամերիկյան նախագահների երկնակալության արարողություններին բարձրաշխարհիկ հավաքույտներին։ Գորբաչովի առաջին հաջողությունը ամրագրեց ամերիկյան պարբերականներից մեկը՝ նորահայտ տաղանդի մասին հրապարակելով մեծ հոդված. Բրուքլինում նավթ են գտել վերնագրով։ Մի քանի տարում նկարիչը նվաճեց նահանգները, դառնալով մոդայիկ, հաջողակ ու փարաբանված արվեստագետ։ Գորբաչովի կենսուրախ նկարները կարծես վերադարձնում են մանկություն։ «Մենք բոլորս ծնունդով մանկությունից ենք», կարծես ասում են կտավների հերոսները։ Հրաշք թռչուններ, ձիեր, ձկներ, կատուներ, գիշատիչ կենթանիներ, բոլորը ծնված իսկական հեքիաթից, որտեղ նրանք խոսում են, հարցեր տալիս։ Հրաշքա, աստուծված հեքիաթային մի ասես հետաքրքիր ինչ-որ բուրը վերևքով ապրած իր ազգային ոճով կատարված աշխատանքներ են, որը մեզ համար համ նորություն է, համ էլ ուրախություն է։ Յուրի Գորբաչովը օգտագործում է եւ արտացոլում աշխարհի շատ ժողովուրդների ավանդույթներ։ Աֆրիկական, հնդկական, արևելյան գունեղ ոճերում աշխատող նկարչի լեզուն խորհրդանիշներն են։ Ուսումնառության 5 տարիներին նա գեղանկարչական կոմպոզիցիայի եւ հնարքների հիմքեր է յուրացրել Վալերի Գեղամյանի մոտ, ով Օդեսայում գեղարվեստագրաֆիկական ֆակուլտետի հիմնադիրն էր եւ դեկանը, աշակերտել էր Մարտիրոս Սարյանին։ Գորբաչովի ստեղծագործությունը հաճախ համեմատում են Մինասի եւ Սարյանի արվեստի հետ։ Երբ որ ես իմացա, որ նա համարում է իրեն Սարյանի աշակերտը, ես չզարմացա, որովհետև առաջի հայացքից, երբ որ ես ծանոթացա նրա աշխատանքներին, ես զգացի, որ նրա աշխատանքները պայծառ են, լուսավոր են, փայլուն են, ուրեմն ես զգացի, որ արևի ինչ-որ մի որակ նա իր նկարների մեջ կրում է։ Հիմնական թեմաները առասպելաբանություն, էվոլյուցիա, հեքիաթային բնություն եւ սրբապատկերներ։ Գորբաչովի նկարները ներկայացնում են դրական լավատեսական վառ արվեստ։ Նրա գործերը, որոնցով Յուրի Գորբաչովը նվաճել է աշխարհը, պարզ են, մանկականորեն անկեղծ եւ անմիջական։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Գեղագիտության ազգային կենտրոնում բացվել է ժամանակակից գեղանկարչության ու գրաֆիկայի վառ ներկայացուցիչներից մեկի՝ Ալբերտ Հակոբյանի անհատական ցուցահանդեսը։ Հեղինակն իր գործերը ներկայացրել է Հայաստանում, Իտալիայում, Փարիզում, Սիրիայում եւ այլ երկրներում։ Նրա նկարները ցուցադրված են Երևանի ժամանակակից արվեստի թանգարանում, ազգային պատկերասրահում, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Խրիմյան թանգարանում։ Պատուհանս որպես հերոստացույց, որպես երկխոսություն, որպես ելք ու հարստություն։ Այսպես իր գրառումներում մտորում է նկարիչ Ալբերտ Հակոբյանը։ Պատուհանից է տեսնում իր դիմանկարը։ Պատուհանը երկու աշխարհի խնդիր ունի, այսինքն դու ստեղ ես, այնտեղ ուրիշ աշխարհ, այդ բոլոր նկարիչները պատուհանը օգտագործել են որպես իրենց հար միջոց երկու միջավայր իրար հետ կապելու համար։ Ալբերտ Հակոբյանը ծնվել է Էջմիածնում, սովորել Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանում։ Արվեստաբանների գնահատմամբ պարզ ապրելաձևը, ընտանիքը, Հայաստանի հոգևոր մայրաքաղաքի միջավայրը էական ազդեցություն են ունեցել նկարչի վրա։ Արվեստաբան Լևոն Իգիթյանի խոսքով Ալբերտ Հակոբյանի նկարները ներկայացնում են շրջապատի քաոսն ու օրինաչափությունները։ Նկարչի գործերը նա համեմատում է Դովլաթովի արձակի ու դասական ջազի իմպրովիզների հետ։ Եզակի նկարիչներ, կոմպոզիտորներ, արվեստագետներ կան, որ կարող են այդ կլանել այդ քաոսային երևույթը եւ իրանց արվեստի միջոցով հավասարակշռված ներկայացնել։ Այստեղ այս թվացալ քաոսը ամբողջ հավասարակշռված է։ Այստեղ եթե վերլուծեք, ոչ մի պատահական գույն, ոչ մի պատահական գիծ չկա։ Լևոն Իգիթյանը նշեց, որ Ալբերտ Հակոբյանը կարողանում է սրտով մտածել ու մտքով զգալ, հեղինակը թաքնված է իր գործերի մեջ։ Դեպի նկար գնացող մարդկանց ոտնահետքերի գիծն ավելի կարևոր է, քան նկարի բոլոր գծերը, որովհետև նկարն արվում է մարդկանց համար, առանց մարդու այն ոչինչ է, անշունչ ինչ-որ բան, դարձյալ Ալբերտ Հակոբյանի մտորումներից են։ Այս ցուցադրության ժամանակ մարդկանց ոտնահետքերը կանգ առան այս պաստառի մոտ, որն իսկական գլուխկոտրուկ դարձավ այցելուների համար։ Կա միայն մի ստեղծագործող ու մի ստեղծագործություն, մնացյալը նրա հաստատումն է։ Նկարազարդ այս միտքը գրված էր բաց թողնված ու լրացված տառերով, լրացված բառակապակցություններով ու նախադասություններով։ Աննա Թամրազյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։
Բոլորը գալիս են Երևան ծրագրի շրջանակում Հայաստանը ժամանել Մոսկվայի ժամանակակից պիեսի դպրոց թատրոնը։ Երկու օր հայ հանդիսատեսը հնարավորություն ունեցավ դիտելու ռուս, էստոնացի եւ հայ դերասանների խաղը մեկ բեմում։ Ներկայացումը թերևս իր ձևաչափով առանձնանում էր ավանդական թատերական ներկայացումներից։ Այն պարզապես չուներ նախապես գրված ու մշակված սցենար։ Ներկայացումը հիմնված է իմպրովիզի վրա։ Վարակույրը բացվելուն պես հանդիսատեսի առջև ռեստորանի տեսարան է եւ հայտնի է միայն դերասանական կազմը։ Թե ինչպես կզարգանա դիպաշարը ու կծավալվեն գործողությունները, անգամ դերասանների համար դեռ պարզ չէ։ Երկխոսություններն ու նոր տեսարանները ծնվում են հենց բեմի վրա։ Ուշագրավ է նաև վերնագիրը՝ լսված, դիտված, չտեսագրված։ Մոսկվայի ժամանակակից պիեսի դպրոցի այս արտասովոր ներկայացումը երկու օր Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի բեմում էր։ Յուրօրինակ ներկայացման գաղափարը թատրոնի գեղարվեստական ղեկավար Իոսիֆ Ռայխելհաուզինն է։ Հիմնական 12 սյուժեները առաջարկել է գրող, դրամատուրգ Եվգենի Գրիշկովեցը։ Գործողությունները ծավալվում են սովորական ռեստորանում, որտեղ սեղանների շուրջ այցելուները քննարկում են իրենց ուզող թեմաները։ Կանայք խոսում են ընտանեկան կամ սիրային հարաբերություններից, տղամարդիկ քաղաքական ու հասարակական թեմաներից։ Այսպես վերենհանվում հասարակական ցավոտ խնդիրներ, որոնք ուզում են այսօրվա մարդուն, անկախ ազգային պատկանելությունից և բնակության վայրից։ Ներկայացման մեջ ներգրավված են տարբեր սերունդների դերասաններ՝ Ալբերտ Ֆիլոզով, Յուրի Չեռնով, Վլադիմիր Շուլգա, Տատիանա Վեդենեևա եւ այլք։ Հայ եւ ռուսական թատրոնների գեղարվեստական ղեկավարները հանդիսատեսին եւս մեկանական կալմատուցեցին։ Բեմում հանդես եկան Տալինի եւ Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնների, ինչպես նաեւ Մոսկվայի ժամանակակից պիեսի դպրոց թատրոնի դերասանները։ Նրանք ներկայացումից ընդամենը ժամեր առաջ էին հանդիպել, բայց իմպրովիզի հնարավորությունը անկաշկանդ ստեղծագործելու հնարավորություն էր տվել բոլորին։ Իմպրովիզացիան, դա արվեստների գագաթնակետն է, որովհետև ոչ թե ծրագրված, պլանավորված, 18 անգամ փորձված, այ ամիջապես այդ վարկյանում բեմի վրա ստեղծված արվեստ է։ Сегодня, когда такая стала такая жизнь, когда невозможно вот увидеть близкого человека. Այսօր, երբ կյանքի բերումով բարեկամիտ ընկերոջդ մեծ դժվարությամբ ես տեսնում, սահմանների, վիզաների կամ պարզապես նյութական խնդիրների պատճառով, երջանկություն է նման հանդիպումը։ Մեկ բեմում 3 թատրոն, 3 տարբեր մշակույթները կրող մարդկանց հանդիպում, եւ իհարկե լեփլեցուն հանդիսատես, որը պիտի այս հրաշալի իրադարձության ականատեսը լինի։ Մոսկվայի ժամանակակից պիեսի դպրոց թատրոնն իր ծնունդը համարում է 1989 թվականի մարտի 27-ը, երբ խաղացին «Տղամարդը եկավ կնոջ մոտ» ներկայացումը։ Դերասաններն առաջատար վարպետներ էին՝ Լյուբով Պոլիշյուկ ու Ալբերտ Ֆիլոզով։ Այդ ժամանակից ի վեր խաղացանկում 50 նոր անվանումներ են ավելացել։ Թատրոնը ժամանակակից պիեսներով աշխարհի տարբեր բեմերում է լինում՝ Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում։ Անուշ Արաքելյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Եթե ուզում եք իմանալ, թե հայ եւ համաշխարհային մեծերից ում ծննդյանօրն է առաջիկա օրերին, ապա դիտեք մեր հաջորդ տեսանյութը։ 1929 թվականի հունիսի 17-ին է ծնվել շախմատի աշխարհի կրկնակի չեմպիոն, ԽՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ Տիգրան Պետրոսյանը, ում իր անխորտակելի պաշտպանության համար երկաթե Տիգրան են կոչում։ Նրան հատուկ էր համբերատարությունն ու հետևողականությունը, ինչի շնորհիվ նախ բացահայտում էր հակառակորդի թույլ կողմերը եւ հետո միայն հարձակվում։ Տիգրան Պետրոսյանը ոչ միայն հանճարեղ շախմատիստ էր, այլև շախմատի խոշոր տեսաբան, փիլիսոփայական գիտությունների թեկնածու, շախմատային Մոսկվա ամսագրի խմբագիրը։ 1942 թվականի հունիսի 18-ին է ծնվել անգլիացի ռոք երգիչ եւ երգահան Սըր Փոլ Մակ-Քարտնին, աշխարհահռչակ Բիթլզ քարյակի հիմնադիրներից մեկը։ Ջոն Լենոնի հետ նա ստեղծեց երգեր, որոնք մինչ օրս համարվում են ռոքի եւ փոփի համաշխարհային պատմության ամենասիրված ստեղծագործություններից։ Մակ-Քարտնին գրանցվել է Գինեսի գրքում որպես աշխարհի ամենահաջողակ երաժիշտ եւ երգահան՝ շուրջ 60 ոսկե սկավառակներով եւ 100 միլիոն վաճառված սինգլներով։ 1905 թվականի հունիսի 21-ին է ծնվել ֆրանսիացի էգզիստենցիալիստ փիլիսոփա, վիպագիր եւ քննադատ Ժան-Պոլ Սարտրը։ Մարդը ներկայացնում է իրենից ոչ այլ ինչ, քան իր առարկների ամբողջությունը, համոզված էր Սարտրը։ «Ես միշտ կարող եմ ընտրություն կատարել,
բայց պետք է գիտենամ, որ նույնիսկ այն դեպքում, երբ ոչինչ չեմ ընտրում, դրանով հանդերձ այն ամենայնիվ կատարում եմ ընտրություն։ Ուշագրավ է, որ 1964 թվականին արժանանալով գրականության Նոբելյան մրցանակի, էքզիստենցիալիստ գրողն ընտրեց իր սկզբունքներին հավատարին մնալու ճանապարհը։ Նա հրաժարվեց մրցանակից, մերժեց աշխարհի դափնիները։ 1936 թվականի հունիսի 23-ին է ծնվել ամերիկացի գրող փիլիսոփա Ռիչարդ Դեյվիդ Բախը, ով հայտնի է հատկապես իր Ջոնաթան Լիվինգստոն ճայը և պատրանքներ բեսթսելլերներով։ Բախի ողջ գրականությունը կոչ է մարդկությանը, սիրելու կյանքը, վերկանգնելու մանր կենցաղից։ Թրջելը շատ ավելին է, քան տեղից տեղ տեղափոխվելու համար թևերը թափահարելը, դա մոծակն էլ կանի, ասում է Բախն իր հերոսի շուրթերով, համոզված, որ մենք փառահեղ կյանք կունենանք, երբ իսկապես սովորենք թրջել։ Գույնը ձևի մեջ։ Այս խորագրով հունիսի 20-ին Գաֆեսյան արվեստի կենտրոնում կբացվի Հարություն Կալենցի աշխատանքների ցուցադրությունը։ Կներկայացվի արվեստագետի գեղանկարչական և գրաֆիկական աշխատանքների ընտրանի Կալենց թանգարանից։ Այս ցուցանվեսի մասին կպատմենք արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Տեսություն։